Merhabalar Çakol. Türkiye'nin aritmeti sınavı. Sınavı ölü burdayız. Şarjman yapımsak sınavı sınavı. Kortağın arkadan bir sınavı. Tanrı kurmalarız. Aşırınlar. Kızımdan şunu rabonel. Azgen Jolubi. Götür kumarman Azgen Jolubi. Hava Çin'i istiyor. Ստացել եմ առաջարկությունը ազգային ժողովից եւ դրա հիման վրա ուրախությամբ կստորագրեմ ձեզ հանրապետության վարչապետ նշանակելու հրամանը։ Մարդկանցներ, հաջողություն, իբարոք մեր ժողովրդի, իբարոք մեր հայրենիքի և մեր ողջ հայ ժողովրդի։ Հարգելի պարոն նախագահ, շնորհակալ եմ շատ։ Ըստ էության, այո, դուք հստակ ձևակերպեցիք այն շրջանակը, որում մենք գործում ենք և պիտի գործենք։ Ես ուզում եմ ընդգծել, որ հիմնական քաղաքական փոփոխությունը, որ Հայաստանի Հանրապետությունում ակնկալվում էր, արդեն իսկ տեղի է ունեցել, դա այն է, որ իշխանությունը լիարժեք վերադարձված է ժողովրդին և Հայաստանում հաստատված է ժողովրդավարություն, այլ խնդիր է, որ այդ ժողովրդավարությունը պետք է ինստիտուցիոնալ երաշխիքներով ամրապնդվի, որպեսզի ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, տնտեսական գործունեության համընդհանուր հասանելիությունը երաշխավորվեն ոչ թե քաղաքական իրավիճակով, ոչ թե անձերով պայմանավորված, այլ ժողովրդավարական, պետական, քաղաքական ինստիտուտների կայացմամբ։ Տնտեսական կյանքում նույնպես կարևոր փոփոխություններ են տեղի ունեցել ըստ էության Հայաստանում մենաշնորային տնտեսական համակարգը այլևս գոյություն չունի, առնվազն քաղաքական կամքի և իրողությունների մակարդակով, բայց այդտեղ էլ մենք ինստիտուցիոնալ երաշխիքների կարիք ունենք և ես շատ կարևոր եմ համարում արձանագրելը, որ այն փոփոխությունները, որոնք մենք ակնկալում ենք, չեն կարող տեղի ունենալ առանց քաղաքացիների այնպիսի մասնակցության, ինչպիսի մասնակցությամբ ապահովվել է մինչև այժմ եղած քաղաքական փոփոխությունները, ինչպես Հայաստանում քաղաքական ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի ունեցավ Հայաստանի միլիոնավոր և Սփյուռքի միլիոնավոր մեր հայրենակիցների և Հայաստանի քաղաքացիների մասնակցությամբ, երբ նրանք իրենց բաժին պատասխանատվությունը ստանձնեցին, տնտեսական հեղափոխությունը նույնպիսի բանաձևով եմ ես պատկերացնում, իհարկե պայմանով, որ կառավարությունը պետք է ստանձնի ժողովրդի առաջ իր ունեցած բոլոր պարտավորությունները և այդ պարտավորությունները կատարի, և ես այստեղ շատ կարևորում եմ մեր պետական ինստիտուտների համագործակցությունը, ըստ էության մենք գործ ունենք նոր իրավիճակի հետ, ես շատ կարևորում եմ նախագահի, վարչապետի, կառավարության, ազգային ժողովի համագործակցությունը և պետք է արձանագրել, որ անցած 8 ամիսների ընթացքում որոշակի պրակտիկա կուտակել ենք, բայց այնուամենայնիվ սա նոր իրավիճակ է և նոր ինստիտուցիոնալ հարաբերություններ են և մենք պետք է կարողանանք այստեղ նույնպես
այնպիսի ավանդույթներ ստեղծել, որոնք կերաշխավորեն իշխանությունների հստակ տարանջատումը, ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը եւ իհարկե փողզսպումների եւ հակակշիռների համակարգ։ Ես ուզում եմ ասել, որ մենք, ես ինքս, մեր քաղաքական ուժը նվիրված է այդ տեսլականին եւ այդ գաղափարին, ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, թափանցիկությունը մեզ համար կարգախոսներ չեն, այլ արժեքների համակարգ, որոնցով մենք առաջնորդվում ենք։ Եվ իհարկե մյուս կողմից այդ ամեն ինչը պետք է անել այնպես, որ պետության կառավարելության մակարդակը չնվազի, մյուս կողմից ավելանա այդ կառավարման արդյունավետության մակարդակը, հաշվետվողականության մակարդակը, թափանցիկության մակարդակը, եւ իհարկե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է վստահ լինեն, որ իշխանություն ձևավորելու իրենց իրավունք այլևս երբեք ոչ ոք իրենց ձեռքից ոչ միայն չի առնի, այլև նույնիսկ փորձ չի անի, այլև նույնիսկ եթե այդպիսի փորձ անի, միանշանակ կձախողվի։ Քաղաքացի չի երազի։ Չի երազի, այո։ Շնորհակալ եմ ձեր բարեմաղթանքների համար։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մեծամասնությանը իմ թեկնածությունը առաջադրելու համար Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում, եւ իհարկե մենք միասին բոլորով համոզված ենք, նվիրված ենք մեր երկրի, ժողովրդի ազատ եւ երջանիկ ապագայի կառուցման շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես էլ ուզում եմ կրկին ասել, որ նախ եւ առաջ ուրախ եմ լսելու այս խոսքերը։ Ստան, որ այս խոսքերը զուտ խոսքեր չեն, այլ խոսքերը, որոնց դուք ոչ միայն հավատում եք, այլ նաև նվիրված եք։ Այսինքն ինչ որի մասով սա միսիա է ձեր կողմից։ Եվ այս խոսքերը ինձ ուրախացնում են, որտեվ ի վերջո մենք բոլորս այստեղ ենք միայն մի նպատակով, որպեսզի այս երկիրը սարքենք աշխարհի լավագույն երկրներից մեկը, որպեսզի մեր քաղաքացիները իսկապես հպարտ լինեն։ Եվ ոչ միայն հպարտ լինեն զուտ զգացական իմաստով, այլ հպարտ լինեն ըստ էության։ Այսինքն, որտեղ հպարտ լինեն, որտեղ ապրելու են երկրում, որտեղ օրենքը եւ օրինականությունը գերակայում, որտեղ երկիրը կառավարվում է օրենքներով եւ սահմանադրությամբ, ոչ թե մարդկային կամքով կամ ինչ-որ մեկի քմահաճությամբ, որտեղ իրենց բոլոր իրավունքները ոչ միայն հարգված են, այլ նաեւ պաշտպանված։ Եվ իհարկե մեր բոլոր քաղաքացիները իրավունք ունեն ապրելու բարգավաճ երկրում։ Երկրում, որտեղ նրանցից յուրաքանչյուրը վստահ է լինելու իր այսօրվա օրվա համար, վստահ է լինելու երեխաների եւ իր թոռների ապագայի համար։ Պես որ ես իսկ ձեզ հաջողություն եմ մաղթում, կառավարությանն եմ հաջողություն մաղթում։ Մաղթում եմ հաջողություն նաեւ ազգային ժողովին, որտեղ նրանք շատ մեծ անելիք ունեն։ Եվ ինչպես եւ դուք ասեցիք, ես նույնպես և այս ինստիտուտը, որը նոր ինստիտուտ է ի վերջո, երբ որ ժամանակին խոսում ենք 4-րդ հանրապետության մասին, սա ինչ-որ իմաստով սիմվոլիկ առախաղ էր տվում, բայց ըստ էության նաև իմաստ ունի այն, որ նոր իրավիճակ է, որը ոչ միայն քաղաքական նոր իրավիճակ է, այլ նաև կառուցվածքային իմաստով, և ինչպես դուք նշեցիք, շատ հստակ նորից պետք է ձևակերպվի իշխանության տարբեր մարմինների պարտականությունները, իրենց իրավունքները, և իհարկե շատ էական է, որ բոլոր ճյուղերը իշխանության, սկսած ասենք նախագահական, կառավարություն, ազգային ժողով, և ինչու ոչ ասենք 4-րդ իշխանությունը, որը նաև մեդիան է, կարողանան համագործակցել, համահնչում լինեն, ներդաշնակ լինեն մի նպատակի համար, որ մեր երկրի։ Այնպես որ կրկին շնորհավորում եմ ձեզ, հաջողություն եմ մաղթում, և ձեր հաջողությունը, մեր երկրի հաջողությունը, մեր ժողովրդի հաջողությունը, մեր բոլորի հաջողությունը, և նաև իմ հաջողությունը։ Շնորհավորում եմ կրկին։